Հիմա այդ, եթե մոտենաս
Իրավ ագիտության տեսանկյունից, քանի որ ժամանակի օրենքը չի եղել, քննորոշ ընդունածորենքը հետադարձում չի կարող ունենալ։ Դրանից ելնելով, որոշ երկրներում այդպիսի անձնային արդարադատության փորձեր եղել են։ Հասարակապես, որ երկրի օրինակն է մեզ համար կնայելի։ Ուրեմն մեզ համար այստեղ այսպես ես իմ դասի որոշ երկրներում հեղափոխական իրավիճակներում այդպիսի բաներ թույլ են տվել, օրինակ Կուբայում, բայց այդպես չեն կոչել։ Հիմա ես այս պահին կոնկրետ հարցին պատասխան չեմ, բայց գիտեմ, որ որոշ երկրներում այդ եզրը օգտագործվել է, այդ հասկացությունը մտել է շրջանառության մեջ, բայց դա սահմանադրական կարգի պահպանման կողմնակից միջազգային առության մոտ ընկնելը թողած չէ։ Կարծում եմ, որ մենք դրա կիրառումը խնդիրներ ունենանք, մենք առանց դրա էլ ունենք դատական համակարգ կարող ենք ունենալ։ Ես կարծում եմ, որ դա նախնական ռետորական և ինչ-որտեղ նախազգուշական հայտարարություն էր, որովհետև նման քայլ կատարելիս դու կամ պետք է քեզ դիկտատոր հայտարարես, կամ պետք է ունենաս պարլամենտի աջակցությունը, բայց նույնիսկ պարլամենտը չի կարող սահմանադրության հակասող որոշումներ ընդունել։ Ինչ վերաբերում նրան, խնդրում եմ, սա չընկալվի որպես այնպիսի գնահատական, որով ես իբր թե դեմ եմ հարցերադատության իրականացմանը։ Հարցերադատության իրականացման ոլորտում մենք պետք է գծենք գործող օրենսդրության և սահմանադրության մեջ հնարավոր բոլոր ուղիները, իսկ դրանք կարծում եմ, որ բազմաթիվ են, այնպես որ նոր դատարանների, արտակարգ դատարանների ստեղծման առարկայության մենք հուսով ենք չենք հասնի։ Շատ լավ, մեր ներկայացնում լավ, այստեղ հարց կա։ Մի քանի վիճակներից արտահայտություններ արեց Նիկոլ Փաշինյանը հանրակցության հրապարակում, մեկը անդրադառնում է, որ դատավորները թողարկումները գրողները հավաքեն, այսինքն սա ինչ է, եթե միջազգային վարչապետն ասում է, որ դատական համակարգը պետք է լինի անկախ և բաղանակցությունից չպետք է հնչեն, թե ինչպես նրանք գործեն, որտեղ ինչպես գործեն։ Երկրորդ հարցը, կոալիցիա գոյություն չունի, նման արտահայտություն արեց, դա ինչպես կբացատրեք։ Եվ երրորդը, ինչ էր բազմաթիվ քննադատների ընթացքում, ելույթ ինքնին հեղափոխական առաջնորդի ելույթ էր, բայց ոչ հաշվետվություն վարչապետի իր հարյուրում կատարած գործողությունների։ Կմեկնաբանեք այս երեքը։ Սկսեմ վերջինից։ Վերջինը իսկապես գնահատական է և մյուս կողմից դժվար էր, չնայած Նիկոլ Փաշինյանը խոստացել էր, որ պիտի ինքը այդ օրը հաշվետվություն տա իր կատարած գործերի վերաբերյալ, բայց դժվար էր պատկերացնել հանրահավաքային միջավայրում կատարած գործերի մասին հաշվետվություն տալու, դասական իմաստով հաշվետվություն տալու գործընթացի կայացումը։ Առաջին հարցը, որ դա երկրորդ հարցն է, դատավորների սպառնալիք հնչեցնելը, թե առաջիններն է, առաջիններն է։ Դատավորների սպառնալիք հնչեցնելը մի կողմից դա կարող է ընդառնել որպես սպառնալիք, մյուս կողմից զգաստացման կոչ, կախված է նրանից, թե դու ինչպես ես տրամադրված, բայց դա հակասում էր, իսկապես հակասում էր նախնական տրամադրություններին, դրա համար մենք պիտի ոչ թե տրամադրություններին, նախնական հայտարարություններին առնենք, որ մենք դատարանների գործերին չենք միջամտի, որևէ ճնշում չեն գործադրի։ Այնպես որ, չնայած գիտեմ, քննադատներին հավանականով են արձագանքում հաճախ, և ինձ զարմացնում է, թե ինչու Նիկոլ Փաշինյանը մինչև այսօր իրեն թույլ չտվեց կարգի հրավիրել նրանց, ովքեր որ իր անունից այլ քաղաքացիների, մասնագետների դիմում են ոչ թե քննադատություններով, այլ հավանականով։ Ես սա համարում եմ շատ վտանգավոր, և հենց հիմա այստեղից ոչ եմ անում Նիկոլ Փաշինյան, դու պարտավոր ես սիրո և համերաշխության հեղափոխության անունից բոլոր խուլիգաններին ասել, որ եթե դուք հանդես եք գալիս իմ ընդդիմախոսներին կամ ինձ հետ ոչ համաձայն մարդկանց հայհոյելով, ես ունեմ Facebook-ում հանդիպում երեք մի քանի հոգով հեռացի աղբանոց ուղարկեցի վերջին, բայց արժի որ վարչապետն ասի, ես հեղափոխությունը նրա համար չեմ արել, որ ինձ հետ անհամաձայն մարդկանց ինչ-որ մարդիկ հայհոյել, այդ հայհոյողները իմ կողմնակիցները չեն, Նիկոլ Փաշինյանը պետք է այդ խուլիգաններից սահմանազատվի։ Ուրեմն, վերադառնալով խնդրին, իսկապես դա հակասում էր, բայց այդ հակասելը կարող ենք նաև համարել հրետորական զգաստացման փորձ, ինչպես որ անպայման, ինչպես ասում են, պանելի մեջ մաս չխնդրենք, ինչպես մեր ժողովուրդն է ասում, համարենք նույնիսկ սեփական
վստահումունքի չասեմ, սեփական անհամաձայնության դատական նախկին դատական համակարգի որոշ գործողությունների նկատմամբ մի փոքր քննադատական խոսք, բայց ոչ միջամտություն անմիջական գործերին։ Եվ երկրորդ հարցը, որ հիշեցնենք, նրան դառնալու։ Երկրորդ հարցը կախված այն քննադատների, թե ելույթը հեղափոխական չէ։ Դա ինչ որ ճիշտ է, ճիշտ է։ Այդ հաշվետվության մասին։ Դա երրորդ դեր, ես ասացի։ Ես հետո։ Կոալիցիա։ Հա, կոալիցիա։ Այս կոալիցիան, ինչպես նաև վարշապետի ընտրությունը ինքնին ընդդիմադիր համարողների կողմից, իր նկատմամբ իրենց ընդդիմադիր համարողների կողմից, դրանք բնականոն գործընթացներ չեն։ Օրինակ ինձ համար զարմանալի էր, որ ինքը մի կողմից խիստ քննադատում էր իշխանությանը, բայց հետո գնաց նույն այդ իշխանության ուժերի հետ համագործակցության։ Ի դեպ, դա կանխելու համար մայիսի 2-ին կամ 3-ին ԱԻՄ-ը նախագիծ ներկայացրեց, նկատել եմ, երբ Նիկոլ Փաշինյանը առաջին կիրառության ժամանակ չընտրվեց, մենք նախագիծ ներկայացրինք, թե դրանից հետո ինչ գործողություններ պետք է անել, դրանք իսկապես ինչ որ չափով հեղափոխական գործողություններ էին, բայց արդեն Սերժ Սարգսյանը հրաժարական էր տվել, վարչապետ չկար, դրա համար կարելի էր ասել, որ դա իրավիճակը շտկելու գործողություն էր։ Նիկոլ Փաշինյանը չգնաց այդ ճանապարհով, ինքը գնաց սահմանադրությունը առավելագույն չափով պահպանելու ճանապարհով և ստեղծեց միավորում կառավարության շրջանակներում, որը իսկապես կոալիցիա կոչել չի կարելի։ Այնպես որ նրա խոսքը, հրապարակավ ասած խոսքը, արձանագրումն էր այն բանի, որ չկա այն, ինչ թվում է, թե կա։ Որովհետև եթե կոնդիմադիրներն են քեզ նույն կառավարության կազմում են, այդ դեպքում մի մոտ հարց է ծագում, թե եթե չկա կոալիցիա և դու ես ժողովրդի աջակցություն ես ուղղելու, դա էլ համազգային հեղափոխություն անելու պես մի բան չի։ Ինչու ես դու պահում այդ քաղաքական ուժերին կամ նրանց ներկայացուցիչներին քո կառավարության կազմում, եթե դու նրանց պիտի նշանակես, ասելով, որ չկա կոալիցիա։ Իմ խնդիրը որևէ մեկի ևս նշանակելը կամ պաշտպանելը չի, բայց եթե ես կառավարության կազմում եմ, ուրեմն կառավարության կազմում կարող եմ լինել կամ որպես համախոհական ընկեր, կոալիցիան հայերենում համախոհ է կոչվում, համախոհական կառավարություն, համախոհական կառավարության անդամ, կամ էլ որպես այդ ուժի ներկայացուցիչ, ես չեմ կարծում, որ այդ խոսքերին չպետք է հաջորդեն գործողություններ։ Այդ հայտարարությունից հետո սպասել է, որ նա կառավարությունը ամբողջությամբ դարձնի իր կողմնակիցներից բաղկացած, որը չեմ ասում, գիտեք, ես չեմ ասում, որ դրանով խանդավառում, մանավանդ որ մարդ, որ երեք հոգու հետ աշխատելու փորձ չունի, հանկարծ այդվում է մի երաժշտության ղեկի մոտ, որտեղ հավարավոր մարդկանց պիտի ղեկավարի, ես այդ մոտեցումներով խանդավառ չեմ, ժամանակին համարում է, որ սա ժամանակավոր բան է, Նիկոլ Փաշինյանին կվերահսկի, բայց հիմա մի քիչ շարունակում եմ, որովհետև արդեն 3 ամիս անցավ, ուրեմն խոսքը ժամանակավորի մասին չի։ Անարգի, ես կուզեի գարգի հանգամանքին, պաստին, 3 համացանց ուղղված էր հայտին ուսանակարով, և անգերց ասաց հանգային դրամատություններում հայական լուրջ լարվածություն դարձրեց։ Շատերը դա վերագրեցին այն երևույթին, ինչ որ բացառում էր վարչապետը, վենդետը։ Շատերը դա վերագրեցին անձնային արտահայտությանը։ Վերցաններն այնքան շատ են, նույնիսկ չարժեք ուղարկել։ Ձեր գնահատմամբ, սա որքանով նորմալ երևույթ է մեր իրականության մեջ, և արդյոք դա ճշին դաղկում այն, որ դա իր մեջ ունի հակադարձող ուժի հրամանակար պոտենցիալ։ Իրենք իմ առաջին խոսքը կարող է տարենակ թվալ, ես որևէ մեկի հոգնած վիճակում կամ հագուստները փոխելիս կամ ասենք նույնիսկ լացրիներիս տեսները չեմ համարում այդ մարդու համար վիրավորական, բոլորս էլ մարդիկ ենք, բոլորս էլ հազարավոր բան ենք անում, ամենախիզակ մարդը, որ ու ընթացքում կարող է տարբեր իրավիճակներում այդվել։ Այստեղ անթույլատրելի են առանց տվյալ մարդու համաձայնության առաջին իրեն նկարելը, երկրորդ այդ նկարը տարածելը, այդ դա էր անթույլատրելի, թե չէ որ ասում են նշեմացնում է Մամվել Գրիգորյանին, Մամվել Գրիգորյանը բոլորիս նման մարդ է, կարող է շոկում է, անում է վերին աշխատիկը, այսինքն այդտեղ վիրավորական իրեն նշեմացնում բան չկա, բայց մարդուն նկարելու ցույց տալը դա ուղղակի անթույլատրելի է։ Ինչ
հանրության վերաբերում ունքին, ապա բոլորը գիտեն, որ այդ նկարի զուգահեռը տրվող հնչվածության, չնչվածության կամ, այսինքն, հոգեբանական կտանքների ենթարկելու իրավիճակը օրենքով նախատեսված չէ։ Օրենքն ու սահմանադրությունը հստակ նշում է, որ ազատազրկումը, մարդու պատիժը չպետք է նսեմացնի նրա արժանապատվությունը։ Նույն շատերի մոտ այն ընկալումն էր, որ արժանապատվությունն է նսեմացվում, դրա համար էլ նրանք բուրըն ընդվզեցին, և ես ուրախ եմ, որ այդ որակին ուզում կան, իսկ ամենածանր հանցագործության մեջ կասկածվողի նկատմամբ։ Իսկ տագնապալի հետևանքները այդ ամենին չեն տեսնում, մանավան, որ առաջին հրատարակողը ներողություն խնդրեց կատարվածի համար, և ուսեցավ նաև օգտակար է մեզ հասկանալու, թե հանրությանը հասկանալու, թե ինչն է ընդգրկվելու։